Ընդամենը անցյալ տարվա մայիսին Meditech ընկերությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին էր ներկայացրել զինվորական ճաշարանների կառավարումն ու բանակի սննդապահովման գործընթացը քաղաքացիական մասնագիտացված ընկերություններին փոխանցելու ծրագիրը։ Եվ ահա այդ հանդիպումից մի քանի ամիս անց արդեն 11-րդ զինվորական ճաշարանն է իր դռները բացում զինծառայողների առջև ընդլայնված ճաշացանկով և կտրուկ բարելավված սննդի որակով։ Երրորդ բանակային զորամիավորման զորամասերից մեկի ճաշարանն այլևս աշխատելու է նոր ձևաչափով։ Պաշտպանության նախարարության և մատակարար կազմակերպության միջև կնքված պայմանագրի համաձայն զորամասի զինծառայողներն արդեն ունեն առաջին և երկրորդ երկուական ճաշատեսակներից ընտրություն կատարելու հնարավորություն։ Բացի դրանից ավելացվել են դրանց մեջ օգտագործվող սննդամթերքի, յուղի և համեմունքների չափաբաժինները։ Արդյունքում սնունդն առավել համեղ է, հագեցնող, զինվորներն էլ կարողանում են ընտրություն կատարել առաջարկվող կերակրատեսակներից ըստ իրենց նախասիրությունների։ Օրինակ սա գուլյաշ ճաշատեսակն է, որը սկզբից միսը տապակվում է, որից հետո համապատասխան սոուսի մեջ հանձրաեփումը։ Զինվորական ճաշարանների արդիականացման և կերակրատեսակների որակը բարձրացնելու նպատակով ընկերությունը ձեռք է բերել և զորամասերի ճաշարաններում տեղադրել ժամանակակից խոհանոցային սարքավորումներ։ Ճաշատեսակները պատրաստվում են բուսական և կենդանական յուղերի նվազագույն կիրառմամբ, պահպանվում է սննդում առկա վիտամինների մեծ մասը։ Այս նորագույն սարքերը բավականին հեշտացնում են թե աշխատանքը խոհարարի, թե արագության պահով և նաև որակական պահով։ Ինչի համար, որտև այստեղ կոմբինացված աշխատում են գոլորշին և տաք օդի կոնվեկցիա, պահպանում է ներսում ջերմաստիճանը, հավասար ջերմաստիճանը, պլյուս օդի կոնվեկցիայի արդյունքում մենք ունենում ենք հավասարաչափ տապակված մակերես, այսինքն կեղևապատված մակերես։ Փոփոխության է ենթարկվել նաև զինծառայողների ճաշացանկը։ Շնորհիվ տեսականու բազմազանության շաբաթվա ընթացքում զինվորներին չի տրամադրվելու միևնույն նախաճաշը՝ ճաշը կամ խավարտը։ Կարտոֆիլով և վերմիշելով ապուրն է, և այստեղ 80 աստիճանի պայմաններում ինքը կպահպանվի, մինչև որ կգնա արդեն բաժանման հոսքագիծ։ Մյուս ապուրը այսօր ըստ ճաշացանկի սպասն է մեր հայկական, մենք փորձում ենք հիմնականում անցնել հայկական ճաշատեսակների։ Զինվորական ճաշարանների համար մեկ այլ նորամուծություն էլ սննդի տրամադրման հոսքագծային տարբերակն է։ Այսուհետև զինվորներն անհատական սկուտեղներով կմոտենան և իրենք կընտրեն աղցանը, առաջին և երկրորդ ճաշատեսակները։ Այսպես շարունակաբար գալով, ապուրը վերցնելուց հետո արդեն աղցանը վերցրած, արդեն երկրորդ կերակրատեսակը հիմնական տակ տեղադրվում, արդեն ըստ իրենց ցանկության, իրենց ճաշակի, մոտենում են հյութերի բաժնին, վերցնում հյութերը և սկուտեղով գալիս են արդեն հացը ըստ պահանջի, ըստ ցանկության։ Մենք այստեղ ունենք մատնաքաշ, այստեղ ունենք լավաշ։ Նոր ճաշացանկից և հատկապես սննդի որակից զինծառայողները գոհ են, խոստովանում են, էական տարբերություն կա ներկայիս և նախկին ճաշարանների միջև։ Միանշանակ փոփոխություն զգում ենք, ամեն ինչ շատ համեղ է, շատ մաքուր են ամեն ինչ սարքում, շատ ամեն ինչ իդեալական է։ Նորմալ կշտանանք է, սննդով շատ համեղ է, տարբեր ճաշատեսակներն է, փորձենք ամենքը շատ համով են։ Արդեն 11-րդ զինվորական ճաշարանում ներդրված այս ձևաչափն ընդամենը մի մասն է այն փոփոխությունների, որոնք տեղի են ունենալու զինծառայողների սննդի կազմակերպման հարցում։ Երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը հաստատակամ է հայրենիքի պահապանների համար առողջ, բազմազան և հագեցնող սնունդ ապահովելու հարցում։ Այս առումով գործընթացը նոր է միայն մեկնարկում։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։